Ավագ չորեքշաբթի կամ մատնության չորեքշաբթի։ Հենց այս օրը Հուդան մատնեց Քրիստոսին։ Օրվա ավետարանական ընթերցվածները պատմում են նաև մեղավոր կնոջ զղջման ու ներում ստանալու մասին։ Զատկին նախորդող չորեքշաբթի օրը մեղավոր կինը Նարդոսի թանկարժեք յուղով օծում է Հիսուսի ոտքերն ու գլուխը։ Աշակերտները նեղսրտում են, թե յուղը բավական մեծ գին ուներ և վաճառելով կարելի էր շատ աղքատների ողորմություն տալ։ Աշակերտների այս տրտունջին ի պատասխան Հիսուս ասում է. «Ամեն ժամ աղքատներին ձեզ հետ ունեք, և երբ ուզենաք, կարող եք նրանց բարի քանել, բայց ինձ ամեն ժամ ձեզ հետ չունեք»։ Այս իրադարձությանը հաջորդում է Հուդայի Հիսուսին մատնելու վճիռը։ Այն ժամանակ 12-ից մեկը, Հուդա Իսկարիովտացի կոչվածը, գնաց քահանայապետների մոտ ու ասաց. «Ինչ կկամենայիք ինձ տալ, որ ես նրան ձեզ մատնեմ»։ Եվ նրանք 30 արծաթ դրամ խոստացան նրան։ Երկու փաստորեն կերպարներ ավետարանական, մեկը մեղավոր կինը, որ ընդհանրապես կապ չուներ Քրիստոսի հետ, որ ընդհանրապես կապ չուներ փրկության հետ, բայց մենք տեսնում ենք, թե ինչպես է նրա հոգում լույսը արկայծում, դարձի գալիս և նա հասկանալով Քրիստոսի ով լինելը օծում է նրան և անշուշտ նաև իր մեղքերի թողություն խնդրում։ Բայց մենք տեսնում ենք նաև հակադիր մեկ կերպար Հուդա առաքյալի, որը 12 առաքյալներից էր, հրաշալիորեն գիտեր Քրիստոսի մասին, գիտեր, թե ինչ պիտի կատարվեր տիրոջ հետ, որը որ ականատես էր եղել բազմաթիվ հրաշքներին, բժշկումներին, և մենք տեսնում ենք, որ առաքյալը ինքը մատնում է իր տիրոջը։ Մատնության դիմաց Հուդան 30 արծաթ է ստանում, անմիջապես ագարակ է գնում, սակայն վայելել այն իհարկե չի կարողանում։ Հասկանալով, որ տիրոջ սոսկալի տանջանքների պատճառ է դարձել, նա ինքնասպան է լինում հենց այդ ագարակում։ Այս երկու կերպարները մեզ ցույց են տալիս, որ եթե մենք մեղավոր կնոջ նման լինենք, և իսկապես մեր ամենաթանկը, մեր սերը, մեր նվիրումը, մեր ուժ ամբողջ զորությունը տանք Աստծուն, ապա Աստված ոչ միայն մեզ կների, այլ նաև իր առաքելության մեկ մասնիկը կդարձնի։ Բայց մենք տեսնում ենք նաև Հուդայի օրինակով, որ մատնությունը, որը փաստորեն դավաճանության գագաթնակետն է, ինչքան պահարակելի երևույթ է։ Օրվա հիշեցումն է բոլոր քրիստոնյաներին, անգամ ծանրագույն հանցանքների համար ներում կա, եթե խոնար սրտում Աստված զղջում տեսնի։ Հպարտություն, սնափառություն, կեղծավորություն, երեսպաշտություն, անհավատություն, արծաթասիրություն։ Ավագ չորեքշաբթին հստակ պատգամ ունի՝ հեռու մնալ այս մեղքերից, որոնք խտացած էին տիրոջը մատնողների և մահվան դատապարտողների մեջ։ Եվ կապ չունի, թե այսօր մենք ինչ զանազան ձևերով ենք մատնում, կապ չունի այն գինը, որով որ մենք վճարում ենք, ի վերջո մենք մատնում ենք տիրոջը։ Հետաքրական զուգահեռ կարելի անցկացնել նաև Հուդա առաքյալի և Պետրոս առաքյալի միջև։ Փաստորեն երկուսն էլ մատնեցին տիրոջը, բայց եթե Հուդան մատնեց և չհավատաց Քրիստոսի ողորմությանը և չզղջալով գնաց իրեն կախեց, ինքնասպանություն գործեց, որը փաստորեն աններելի մեղք էր, մենք տեսնում ենք, որ ավետարանը ասում է, որ Պետրոսը մատնելուց հետո դուրս ելավ և դառնապես լաց եղավ։ Այս երկու առաքյալներ կրկին մարդկության երկու տիպերն են ցույց տալիս՝ չզղջացող մարդուն և մեղք գործած մարդուն, որը իսկապես զղջում է և ապաշխարում է։ Այսինքն, եթե մենք ապաշխարենք, իսկապես զղջանք մեր մեղքերի համար, Աստված ոչ միայն մեր մեղքերին թողություն կպարգևի, այլ նաև մեզ հնարավորություն կտա մեր կյանքը իմաստավորելու։ Հնում ավագ չորեքշաբթին չի քեր կոչվում։ Մաքրում էին տունը, բակը, լվանում ամեն ինչ և լողանում։ Այցելում էին սրբատեղիներ իրենց տանջող ցավերը չիք չորեքշաբթվա հետ այնտեղ թողնելու հավատով։ Անուշ Առաքելյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։